Փառաբանության երգ։ Ցնծացեք Տիրոջով, ո վարդարներ, ուղիղներին վայելում է օրհներկությունը։ Փառաբանեք Տիրոջը քնարով, 10 լար ունեցող քնարով սաղմոս երգեցեք նրան։ Նոր երգ երգեցեք նրան, լավ նվագեցեք լարավոր գործիքը ցնծության բարձր աղաղակով, որովհետև արդար է Տիրոջ խոսքը, նրա բոլոր գործերը հավատարմությամբ են։ Նա արդարություն և իրավունք է սիրում, երկիրը լիքն է Տիրոջ ողորմությամբ։ Տիրոջ խոսքով ստեղծվեց երկինքը և նրա բերանի շնչով երկնային բոլոր մարմինները։ Նա դեզի պես ժողովում է ծովի ջրերը և անդունդները դնում ամբարներում։ Թող Տիրոջից վախենա ողջ երկիրը, թող նրանից սարսափեն աշխարհի բոլոր բնակիչները, որովհետև նա ասաց և եղավ, նա հրամայեց և հաստատվեց։ Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և խափանում է ժողովուրդների դիտավորությունները։ Բայց Տիրոջ խորհուրդը հաստատ է հավիտյան, նրա սրտի մտադրությունները սերնդից սերունդ։ Երանի այն ազգին, որի Աստվածը Տերն է, և այն ժողովրդին, որին նա իր համար ժառանգություն ընտրեց։ Տերը նայում է երկնքից, տեսնում է մարդկանց բոլոր որդիներին։ Իր բնակության վայրից դիտում է երկրի բոլոր բնակիչներին։ Նրանց բոլորի սիրտը ինքը ստեղծեց, նա հասկանում է նրանց բոլորի գործերը։ Թագավորը զորքի շատությամբ չի փրկվում և ոչ էլ հսկան է ազատվում իր մեծ ուժով։ Ձին էլ սուտ է փրկության համար և իր մեծ զորությամբ չի ազատվում։ Ահա Տիրոջ աչքն իրենից երկյուղածների վրա է և նրանց վրա է, որոնք սպասում են նրա ողորմությանը, որ նրանց անձերն ազատի մահից և կերակրի նրանց սովի ժամանակ։ Մեր անձը հույսով սպասում է Տիրոջը։ Նա է մեր օգնությունն ու վահանը։ Նրանով է ուրախանում մեր սիրտը, քանի որ մենք հույս ենք դրել նրա սուրբ անվան վրա։ Տեր, թող քո ողորմությունը մեզ վրա լինի, ինչպես որ սպասում ենք քեզ։